բայլ ձեզ, այսօր ծաղկազարդի տոնն է, ես գտնվում եմ գրիքոր լուսավորիչ եկեղեցու դիմաց, մենք եկել ենք մոնվարենք և աղոթենք, իսկ հաջորդ կիրակի դինելու է սուրբ Զատկի տոնը, Զատկի սեղանին մենք դնում ենք գինի, նա խորհրդանշում Քրիստոսի արյան գույնը, մենք Զատկի սեղանին դնում ենք ձուկ, ես պատրաստում ենք բրինձով չամչով փլավ, բրինձը մեր ժողովուրդն է, իսկ չամիչը հոգևորականները։ Սուրբ Զատկի տոնին մարդիկ բարևում են այսպես. Քրիստոս հարյավի մերելոց, իսկ մյուսը պատասխանում է օրհնյալը հարությունը Քրիստոսի։